Այս իրադարձությունը ձեր կարծիքով որքան կարևոր է Հայաստանի համար, ինչպես կգնահատեք։ Ես կարծում եմ, որ բավական կարևոր է։ Մեր քաղաքական դաշտը, մեր ժողովուրդը պետք ուներ մեկ հեղինակության կենտրոնի, որը շատ քաղաքականացված չլիներ եւ ներքին այս քաղաքական բևեռացման մեջ բևեռ չներկայացներ։ Այս նախագահան այդպիսին կարող է լինի, ինքը կարող է մեծ դեր ունենա ներքին ներազգային մթնոլորտի առողջացման, դրականորեն առողջացման իմաստով, եւ որտեւ կարող անձը պետք է կարողանա իսկապես արժեցնի իր աթոռը, իր հանգամանքը եւ լավ ակնկալիք կա։ Պարոն Մանկան, մենք գիտենք, որ այնքան էլ հեշտ չէ Հայաստանում ղեկավարել որևէ բնակավար, եւ հիմա մենք ունենալու ենք վարչապետ, ունենք նախագահ եւ պետք է ունենանք ազգային ժողովի նախագահ, ասենք, եւ ձեր կուսակցությունը աջակցելու է Արմեն Սարգսյանին։ Այո, մենք պաշտպանել ենք իր թեկնածությունը, եւ կարծում եմ, ինչպես միշտ մեր երկրում, երբ դրական որևէ բան եղել, մենք չենք վարանել այդ դրականի կողքին կանգնել, ուշ տալ եւ հաջողեցնելու համար հող ստեղծել։ Պարոն Մարկյան, եւս մեկ հարց, որ վերաբերում է ապագա վարչապետին։ Մենք դեռ չգիտենք ով է, բայց բոլոր ազդանշանները վկայում են, որ դա լինելու է գործող նախագահը։ Այ ինչ կարող եք ասել այդ մասին։ Չեք կարծում, որ ժամանակն է, որ ասենք մեկ ուրիշ թեկնածու հանրապետական առաջարկի, կամ հանրապետականի գործը իրենք ավելի լավ գիտեն, քան ես։ Կարծում եմ, որ այն ժամանակ, որ մեր ժողովուրդը գնաց ընտրության եւ քվարկեց հանրապետականին, քաշ գիտակցելով, որ հանրապետականի թիվ 1-ը լիդերը, ղեկավարը, նախագահը Սերժ Սարգսյանն է, բնականորեն հենց այդ օրը որոշվեց նաեւ վարչապետի ճակատագիրը։ Մեզի տեղ շատ բան չի մնում ասելու, մենք հարկում ենք քարկենք հանրապետականի ցանկացած որոշում, երանի թե ունենայինք այնպիսի հնարավորություններ, որ միշտ էլ նորը կար, թարմացում բերեր, բայց կարծում եմ սպարակաում էլ հինը փորձառու է, եւ չեմ կարծում, որ դրանից վատ բան։ Մարգարյան, եւս մեկ հարց, հիմա նոր կառավարություն է ձևավորվելու, թեկուզ եւ տեխնիկապես նոր կառավարություն պետք է նշանակվի, եւ Արմեն Սարգսյանը պետք է այդ կառավարությունը հաստատի։ Այդ դուք ինչ ակնկալիքներ ունեք, ուզում եք նոր պորտֆելներ, նոր նախարարական պաշտոններ, մենք հանգրվանում նման խնդիրներ չենք դրել, ընդհանրապես պորտֆելի խնդիր չենք դրել։ Այս հանգրվանի ինքա ներքին մեր տեսակ անկիր չպայմանավորված պայմանավորվածություն, որ նույն կազմն է լինելու, թողնելու հետագային, եթե պետք է փոփոխություններ, հետագային թողնելու այդ հարցը։ Շատ շնորհակալ եմ, Պարոն Մարկյան։ Շնորհակալ եմ։